երեք դարձրել էին պատմություն, որ ես ասում եմ, այդ մեկի ընտանիքը որդին որդեից ունի 18 միլիոն դոլար, որ իր նախագահության վերջին տարիներից հետո տանում է 18 միլիոն դոլար կանխիկ գումարաշրջանառում։ Իդեպ մի տեղեկատվություն օպերատիվ, ես ձեզ մի բան ասեմ, ես չգիտեմ իրավական առումով ինչքանով է կոռեկտ, որ ես ասում եմ, հիմա ասեմ ձեզ, դուք զգացել եք, չէ, բանի Ռոբերտ Քոչարի է մի տղան չկա, չի երևում քաղաքական պրոցեսներում, բայց գիտեք ինչից, չէ, ժողովուրդ, որ հայտարարագիր չներկայացնի, որովհետև եթե հայտարարագիր կներկայացնի, կպարզվի, որ վերջին շրջանում 2008 թվականից հետո նրա հաշիվներով շրջանառվելա, ուշադրություն դարձրեք, մենակ իր անձնական հաշիվներով ավելի քան 200 միլիոն դոլար, 200 միլիոն դոլար, բայց ոնց ասես այդ մարդկանց, չտեսակ պատից կախ, տեսակ ճակատից կախ։ Բայց մի ոպե, ուրիշ բան էի ասում, երեկ տենց Փարաքարում արտահայտություն էի արել, ասելի բոմժ արտահայտությունների օգտագործե և պատմություն էին սարքել, բայց ես ասում եմ հետևյալը, բավոր ձեր դրածոները Հայաստանի ժողովրդի քաղաքացու գյումրեցիների հասցեին, ասեն բոմժ, և մենք ձեզ չասենք բոմժ, բա դուք ժողովրդի հասցեին ասեք ժեղ, մենք ձեզ չասենք ժեղ, այո դավաճանը դուք եք, հողատուն դուք եք, կապիտուլյանտը դուք եք, ժեխը դուք եք, բոմժը դուք եք, և հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացին միակամ կգնա ընտրական տեղամաս և կասի, որ ժեխը դուք եք, որ բոմժը դուք եք, որ հողատուն դուք եք, որ դավաճանը դուք եք, որ կապիտուլյանտը դուք եք, որովհետև իսկ ասում եմ, հույս մի ունեցեք, թե Հայաստանում քաղաքացիական պատերազմ եք կարողանալու հրահրել, չշշկրվեք,